պարտների, ինչու է դժվար եղել հենց փոփ բաժանելու process-ը մտարել, fix-ել։ Խնդիրը այն է, որ իրենք շատ լավ գիտենալով, որ ընտրատեղամասերի ներսում զգողությունը շատ խիստ է դրել, իրենք հիմնական այդ ընտրախախտումները կատարել են դրսում, այսինքն փակային հատվածներում, մոտակա տարածքներում, և այդ, բայց այնուամենայնիվ դրսում ևս հիշել գործել, առաջվանում նախկին գործը, այո, այդ կուտակումները դրսում, մասայական խաղակվել, ասենք, թաղի խոստատար, ասենք, կան օրինակներ, նախորդ փորձելով, ասենք ինչ-որ մեկը գումար է բաժանում, նախորդ ընտրությունների ժամանակ մասայականորեն հավաքվում է շուրջ բոլորը և ասենք ցուցակով ճշգրիտություն է, հիմա չկար այդ մեթոդը չէր կիրառվում, այսինքն կիրառվում էր մեքենաներով տեղափոխելու, վստահեցնում էին այդ այն կուրատորը իրենց հետ շրջում էր ինչ-որ մի թաքուն ծածուկներ էր, ասենք տնակների մեջ, բաժանում դուրս էին տալիս։ Ես ավելացնեմ, դուք ասացիք ձեր աշխատակիցներից մեկը, մեր աշխատակիցներից մեկը հենց ընտրակերտարներից մեկի ձեռքից փռել էր ուղարկի։ Ինքը մտել էր տեղամաս, տեսել էր, որ ցուցակ կա, ու անձը, մեր ոչում միացեք մեկ, կարողել է, խնդրում եմ միակ է դեկ, համեցեք։ Մեր երազոր ներկայացուցիչն էր, Կարեն Հարությունյանը, գնացել էր տեղամաս և տեսել էր, որ մեկը ցուցակով դուրս է գալիս, ցուցակի մեջ եղել են համարներ գրված, և ներկա, այսինքն մարդիկ, ովքեր եկել են ընտրությունների, ողքի գրված էր մեր, ովքեր չէ, գծիկ էր դրված։ Հարցրել էր, թե ձեռքիներ զրծով գրիչներ, կանաչ ունի գրիչներ, հարցրել էր, թե ինչ է սա, չէր պատասխանել, ինքը բռնել էր ձեռքից, կուպած չէր թողել, զանգահարել էր մեզ, թե զանգահարել